Ես ողջունում եմ մեր բոլոր ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին։ Դուք դիտում եւ լսում եք Գորցարար ալիքը։ Հետախույզի օրագիրը հաղորդաշարն է Եթերում երկրորդ խոսափողի մոտ աշխատում է Լեաննա Խաչատարյանը։ Առաջին խոսափողի մոտ է հաղորդման հեղինակ Ոմա Հիմնադիր Ովա Վարդանովը, բարեկցես, պարոն Վարդանով։ Բարի ու։ Պարոն Վարդանով, խոսակցությունները հետեւյալն են, որ Ադրբեջանը Կոպ 29-ից հետո ամենայն հավանականությամբ կսկսի էսկալացիա կամ ցորцоղությունների շարք։ Հիմա դա անվանել պատերազմ, լայնամասշտաբ պատերազմ չենք կարող ասել, բայց, այսքան կարծիքները Ես շատ եյու. տարբեր են։ Հա, շատ տարբեր են, հա, որ լայնամասշտաբ հարçակումից ոչ թե թեղային էսկալացիաներ մենք սկսենք տեսնել, որով է դվ Ադրբեջանը պատրաստվում է դատելով իրենց զորավարժություններից ծմերային մարտերի ձեր կարծիքը։ Ինքը ոչ թե պատրաստվում է զմերային մարտերի, այլ արդեն մի քանի տարի է զմերային զորա խաղերել է անցկացնում, որը իրան թույլ է տալի անհրաժեշտության դեպքում նաև զմրանա օպերացիա անցկացնել։ Օպերացիան ճիշտ նշեցիր, որ կարող լինի բամ օպերացիա հենց, կարող լինի հենց ლოкал պատերազմ, կարող լինի լայնամասշտաբ պատերազմ ը ցավալիա, բայց շատ վ Ağուց։ Դեռևս 10 թվականին եմ ասել, որ մենք գլուխը կդրած գորտի ռազմական քաղաքականություն ենք վարում։ Այն <coughs> դրոսներում, որ գլուխը կդրում էին գորտի եւ թաթը թաթախում էին կիսլատայի մեջ, ինքը գլուխը, բանը, ոթը բարձրացնում էր, որ չայրվի։ և, Դա դեռևս ասել եմ սարս Սարգսյանի երրորդ տարին էր ինքը առաջի սրոկով նախագա հիմա նույնն նա, է ինչի մասին ախոսում թուրքերը մի բան անեն մենք պատասխան տանք թուրքերը մի բան անեն մենք պատասխան տանք պատասխանը իշքանով էդեկվատ իշքանով է ասիմետրիկ, ասիմետրիկ, բան կապ չունի բայց ոչ թե մենք նախաձեռնողը լինենք, այլ բանը դա Երևի գալիս էր այն ժամանակ երրորդ նախագահի շախմատիս լինելուց որ ինքը խաղի մի խաղ խաղում է հետո նստում սпасումը ոչ էլ հակառակորդը ժամանակի բանը հաշվի առնելով, ֆակտորը հաշվի առնելով պատասխան գործողություն անի, դու սпасողությունը շախմատի մեջ մեծ դեր ա խաղում էլի բայց նույն շախմատում նախաձեռնող ականություն նա берում հաղթանակը հիշու՞մ եք այն ֆուտբոլային դիվանագիտության անվանտակ, եկել շատ արտակարգ ֆուտբոլի համար, ճակերտավոր արտակարգ արտահայտություն եղավ, գնդակը իրանց դաշտում է։ Հա, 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 գնդակը ու մենք ենք փաստաբերները։ Մենք փաս ենք տվել, դա դա абսուրդ է, էլի, ֆուտբոլում հակառակն է, մաքսիմալ աշխատում ես, որ քո ոտից չկդրվի, մենակ այն պահին, երբ որ մտնում ես հակառակորդի դարպասի մեջ։ Դե տապասը տվեցինք դրանից հետո գնդակա, հա։ Հա։ Ու՝ ու՝ դավաղուցալինում, դա շատ վաղուց է, այդ այն մարտիկ, որ սխալը ասում են, ասենք դե մենք շատ terminների մեջ չենք խորանո։ Ու սխալներ շատ ենք դուլ տալի հս terminների մեջ ու հաճախ ասում են Արաչի Արցախյան պատերազմ։ Պատերազմը 89 թվականից սկսել է, առեսուր չի վերջացել։ Հա, ուրեմն անկամ արցախը վերջանալով ինքը չի վերջացել, այլ հակառակը իր մասշտաբները մեծացել են ու հիմա պատերազմի մեջ ներքաշվել է Հայաստանի Հանրապետությունը անմիջապես 90-ական թվականներին ապաշտպանության նախարարությունը Հայաստանի Հանրապետության ինքը աջակցողեր Արցախի պաշտպան բան ինքնապաշտպանության ուժերին, հետո պաշտպանական բանակին, ոչ ավել եւ ոչ պակաս և a վեճը տարածքային կար այո որը որ Արցախի սովետական օրենքներով անկախացած Արցախի հանրապետության եւ նույն օրենքերին համապատասխան բան անկախացած մերս կասպիան ռեգիոնի մասին է խոսքը իրարց մեջ է մեջը եւ կոնտրիբյուցիաներ բան որս հիմա բարձրացնում են շա շատ շատերը նորմալ են անթանում ապարտվել են, են դե պիտի բան անեն պիտի ճիշտ լնեն որ ուժեղ լնեն որ թույլ չտան որ կոնտրիբյուցիան մեր ըզին ոչ դա անօրինական է դա ամբանը ռեկետ է ուրիշ ոչինչ բան որտեղ արցախի հանրապետության եւ ոնց որ ասեցի բաքվի հանրապետության մեջ բաներ է դու տարածքային վեճեր երետում եւ դերևս արցախի հանրապետությունը պարտվել է եւ դրա համար ասենք իրանք թեւավորվել են։ Հիմա որ մասշտաբները շատացել է եւ Հայաստանի հանրապետությանն են ներքաշում անմիջապես, օրինակ Սիրիան Իսրայելի հետ չկրվելով, ինքը Բեյրուտում զինված ուժեր ուներ, որը որ աջակցում էր բանա Լիբանանի բանակին։ Այդ նման իրավիճակ էր ասենք մեր մոտ բայց Սիրան անմիջապես 73 թվականից ար այսօր պատերազմի մեջ չի եղել Իսրայելի հետ։ Ահա։ Ընթերապես չի եղել։ Կապ չունի, ասենք, այնտեղ Իսրայելը մեկ-մեկ խոցում էր, կրակում էր, գմբփցնում էր, մեկ-մեկ էլ Սիրաներ։ Սայնս մի քանի տարի առաջ պատասխանում կամ առանց ինքներ նախաձեռնում։ Դա լարված իրավիճակ է, բայց դա պատերազմ չի հիմա եթե արդեն գալիս է անդրադառնալ որ մեր հետ են իրանք ուզում պատերազմ անել մենք պիտի հաշվի առնենք որ ծմերային զորավարժություներին զորավարժություններով турքերը պատրաստվում են նաև ծմերը եթե պետք լինի պատերազմ անել իրենք համատեղ զորախաղեր են անցկացնում անկարայի ասենք турքերի հետ անկարայի հանրապետության հետ կամ ոսման турքիայի հետ եւ վրաստանի հետ Ա, վրա�, վրաստանի հետ ոչ, բայց Թուրքիայի եւ Մերսկոսյան ռեժիոնի, Բաքվի հանրապետության միջե կա կոնֆեդերատիվ Բելարուսիա-Ռուսաստան դաշինքը հիշեցնող պայմաններ։ Իրենց զինված ուժերը ինտեգրվում են։ Այ Բելարուսիան այդքան ինտեգրված չի ռուսական բանակի մեջ, ինչքան, ասենք, մե Բաքվի հանրապետությունը ինտեգրված է Թուրքիայի բանակի մեջ։ Ես որ մշտապես ասում եմ, որ մենք պատերազմում ենք Թուրքիայի դեմ, ողակի Թուրքիան իր պրոքսի ուժերով է մեր դեմ պատերազմում, մարդիկ հաշվի չեն առնում։ Բայց հաշվի առնել պետք է եւ Օսման Թուրքերի ֆակտորը հաշվի առնելով արդեն անկախ Հայաստանի պայմաններուն, երբ որ անկախ Հայաստանն է ներկայաշարքում պատերազմի մեջ, ոչ թե անկախ Արցախը Ահա մենք պիտի ստիպված լինենք վահանաչ ունենալով սահմանը բավականին ամրացնել, մանավանդ հաշվի առնելով, որ այդտեղ турքերը բնակչություն ունեն եւ իրանք անպատիժ կարող են մեր բնակավայրերը, ասենք, խոցան։ Անպատիժ նեգատիվն է դիրքերի տեսանկյունից։ Դու՞ ինչes կարող հետ հարված տալ, այսինքն ու՞մ ես խփել ու բնակչություն չկա։ Բայց այն վնասը, որ բնակչության վրա ը ազդում ասենք հակառակորդը դու այդ համապատասխան վնաս զոդից միջև նռնաձոր չես կարա հասցնես հակառակորդին որտեղ այնտեղ համանամերտ արտադրություն չկա հիմա դա եթե ուղակի լարված վիճակա ոնց որ Սիրիայի եւ ասենք Իսրայելի միջև եթե ուղակի լարված վիճակա իսկ եթե ռազմական գործողություններ են սկսում մենք ինչ պիտի կարողանանք անենք առաջինը երկրի ղեկավարությունը ահազանգելով որ կան նման վտանգ պիտի անցկաստի որոշ նախապատերազմական գործողություններ ռազմագիտական հոնքի աշարների ավելացում դա պարտադիր ասենք սպարենային հոնքը այնտեղ բարուդ մետա տարբեր բաներ նաեւ մարդկանց որոշ մարդկանց ասենք դուրս ելնելը պիտի սահմանափակվի որոշ մարդկանցի նկատի ունեք չափահաստ համարձկանց որոշ մասնագետներ որոշ զենքի զինամթերքի մասնագետներ նաեւ օրինակ ես միշտ ասում եմ ելի լսող չկա որտեղ սաղ հançար են հաշվի չեն առնում մյուսի գոնը մի քիչ խելացի կամ գոնը մի փոքր խելք ունենալը Ես միշտ ասում եմ, որ մեր տանկիստների թիվը անհամեմատ է մեր տանկերի քանակին։ Դույս մենք ամեն տանկի վրա 90 ական թվականներից առը այսօր հսկայական քանակ մարդ ասենք ծառայել։ Եվ այդ տանկիստերին մենք հետի վակային չենք դարձրել ծառայությունից հետո։ Եվ տանկային էկիպաժ, որը որ հիմա ծառայում է, եւ մի հատ էկիպաժ, որ իրան փոխարինող լինի, դա լրիվ բավարարա։ Իսկեն երկու տասնյակ էկիպաժները, որը 90-ական թվականներին նույն տանկի վրա цаրել են, դա բավականին լուրջ թիվ է, էլի մեկ ոչ մոտորապես, ասենք, անznակազմมา անում, մենք հետևակային պիտի դարձնեին։ Բայց կան զենքի տեսակներ, որոնք որ մենք ունենք որոշակի pašarներ, ասենք այդքան մարտչկա, ինչքան այդ տեխնիկա կա։ Եվ ասենք պայմանական եմ ասում, որ չասեն, ասեն գախտիկներ են վածում, ուրեմն ենթադրենք 100 մմ-անոց mm թնդանոթներ ունենք 30 հատ։ Իս ծառայում են 10 հատի վրա, ասեն կարցելերիսներ։ Եվ 20 հատ թնդանոթ դու ունես ազատ վիճակում։ Այդի նշանակում է, եթե 10 թնդանոթ 100 մմ-անոց mm պայմանական նորից այս շեշտում 10-ի վրա ծառայում են ընդհանրեն 40 հոգի մարդ։ Աստեղ պետք է 80 հոգի ռեզերվ ունենաս։ Այդ 80 հոգու հartzilerisnerin պետք է պավեսկաներ գնա, որ մենք ձեզ չենք կանչում, բայց սահմանափակում ենք ձեր Հայաստանից դուրս գնալը։ Ճամանականում է Իրանից անթարա պես պետությունը որոշակի այսպես ասենք հա պատերազմական կամ նախապատերազմական ռելսերի վրա գցելը եթե մենք նայում ենք այստեղից ռուսաստանի դաշնությունը իրենք անգամ պատերազմը սկսեցին եւ որոշ ժամանակ պահանջվեց որը պիսի իրեն կարողանան լիովին այդ ռելսերի վրա անգնել ը զես մի բան ասեմ չզարմանակ էլի ռուսաստանը միջև հիմա ռազմական ռեսուրսերի վրա չի դրել իր արժ արժունավերությունը դե չէ ինչու ոչ չի դրը չէ չէ կարծում օքեյ ընդհանրապես որովհետև ինքը պատերազմումա մոտավորապես 3 կու քս անգամ կարելի ասել 4 անգամ իրանից ակաս բնակշտություն ունեցող երկրի հետ ուրեմն մի 10 անգամ ռեսուրսներով ավելի աղքատ երկրի հետ երևի մի 5 անգամ ավելի կոռումպացված ռուսաստանը դեկորուպցիայի կορկառում ներառած չի, բայց մի 5 անգամ ավելի ուկրաինան Պաստորեն ինքը ամեն ամեն առումով մի քանի անգամ ավելի թույլ հակառակորդի դեմ հակառվում, այ ոնց որ ամերիկան երբոր բանա գրանադաներ գրողում բอส հազարանոց զորքով այն երկիրը որտեղ 800 հոգի մարտեր ծառայում զինվորական եւ ամերիկային դիմադրեց ոչ թե բանակ այլ բանա օթանավակայանի շինարարները կուբացիները հա որ ամերիկան այս օպերացիայի ժամանակ գրանադայի ժամանակ իր պետությունը դնել ռազմական ռեսուրսերի վրա իմաստ չկա Ահա ինքը հիմա նույնիսկ նոր արտադրած ցանգերով էլ չի գրակում։ Ինչքան էլ ասենք ռոպագանդան, SCOM-ից կամ ENCOM-ից ինչեր խոսու՞մ է, իրականում պահեստներից եղած ցանգերն են օգտագործվում, պահեստներից զինամթերքն է օգտագործվում, եւ որոշ գործարաններ բանա իրենց արտադրության քանակը սկսել են շատացնել, որ պահեստوں պակասածը կոմպենսացնեն, եթե ոչ ամբողջությամ գոնե մասամբ բայց մեկը իրանց մոտ մասշվացություն է գնում դրա համար որոշ zenki տեսակները խնայելու համար ռուսաստանը գնաց ասենք պարսկաստանի հետ պայմանավորվածությամբ սարազինոցի դա ոչ թե դե ապակացից է այլ խնայելուց Ա... խնայելու որովհետեւ <հնայելու> sense բան վերցնենք էլի ասենք ենթադրենք ռուսական ինչ որ թանդանոթի բան սնարյատ ասենք 500 դոլարա 20 նույն, բանը, Սնարիա դի գործը անում է, խոսքը օրինակ, բանը, պարսկական շախ է դա։ Բայց ինքը ենթադրենք 300 դոլար, այս դու սա ենթադրենք էի անում, ոչ թե ենթադրենք, այլ որպե՞ս օրինակ եմ վերցում։ Եվ ինքը 3 500 դոլար արտադրելու փոխարեն 300 դոլարով առնում ու օգտագործում է։ Նույնը ես չեմ զարմանա, որ իրականությունն էլնի, հարավ կորեայի, Հյուսիսային Կորեայի Zeng Zinamaterk-ը ձերկ բերել է։ <tun> որտեւ հյուսեային կորեան գտնվելով մաքսիմալ Embargo-ների տակ մաքսիմալ հետնել ինքը միլիտարիզացված է եւ իր ամբողջ տնտեսությունը մենակ բրինց արտադրում եւ զենք ուրիշ ոչ մի բան բրինց եւ զենք որ սովետի չմեռնեն եւ զենքը լինի որ ասենք այդ սովետի չմեռած մարդիկ ամերիկայի ճապոնիայի եւ ասենք հարաֆային կորեայի ագրեսիայի դեմ առնեն կարճ ասած դա սովետի զենքերի սпарվելոց չի էլի ասենք ռուսաստանի պայհերում հակառակը տնտեսելու գործողություն են անում եւ ես այդ ոճերն եմ ներկայացնում գնահատական չեմ էլ տալի էլի ասենք որ մարտիկ մտածեմ որ ես Արդեն մտա դուք սածակ։ Ասեն, օինակ Ռուսաստանը իր կատոկը միացրել է, բայց շատ դանդաղ է շարժվում արդյունքում, ասենք ժամանակի մեջ մեծ կորուստներ ակարում։ То есть ես չեմ սխալվել, ասելով որ ռուսական կատոկը ուկրաինական բանը, ասենք ռազմական մեխանան կաղա։ Բայց ի պատի վուկրաինացիների, ասենք Ուկրաինացի կարողացան առանց ոչ մի օգնության կես տարի կրեն ինքնուրույն այդ թվում տարածքային պաշտպանության ստորաբաժանումները աճկեն գան։ Հիմա արդեն մոռացել են դրա մասին, որ սկզբից կանգնած էր ռուսական զորքերին այն պաշտպանված դանեցկի գծում, ասենք ուկրաինական ատո զ, զինված ուժերը անցի զառարի տիշս կերտ բանա օպերացիայի զինված ուժերը այդ թվում նաև ներքին գործերի եւ բանակի բայց մնացած տարածքներում սումի խարքը չգիտեմ խերսոն զապարոժի ամենտեղ ամ տարածքային ուժերն են տարածքային պաշտպանության ուժերը ա, աշխարազոր հայերեն ասած աշխարազորի բանի հիշատակ իր անունը տանել է աշխարազորն ականացրել և ուկրաինացի կարողացել են կես տարի առանց ոչ մի օկնությունների, միայն փաճիկներով, օթային, համբյուրներով, սնվելով, իրենք կարողացան կրվեն, և հետո արդեն քիչ-քիչ սկսեց արդեն արևմտյան օկնությունը, եթե մարդիկ ավելի ուրախadir են հետևում, կտեսնեն, որ սկզբից միայն սնարադներ, հետո մի քիչ թանդանոտ, հետո խոստումներ, խոստումներ, մի քանի հատիկ տանկ, սովետական արտադրության հետո տասնյակ տանկեր սովետական արտադրության, հետո արդեն խոստումներ, խոստումներ եւ արևմտյան արտադրության, լեոպարդ տանկեր եւ այլն, եւ այլն, մոդեռնիզացիա եւ ոչ։ Պարոն Վարդանով, ինչ եք կարծում։ Եկեք այսպես մի քիչ թխուրենք, հա, սցենար նկարենք։ Եթե նման մի սցենար մեր երկրի դեմ կիրառվի, այսինքն հլայնամասշտաբ հարձակում։ Որքան երկար ըստ ձեզ մենք այ այդ արևմտյան ծաճիկներով կկարողանանք դիմակայել։ Ո՞չ մի այն արևմտյան, པարսկական ծաճիկներով։ Բոլոր տեսակ ծաճիկներով, եթե օք հայական։ Բան, զարմանալի է, մարդիկ པաշկական ծաճիկերին էլ նույն ձևով վստահում, ոնց որ արևմտյան, ու նույն մարդիկ։ Նույն մարդիկ համար արևմտյան ծաճիկով են ասենք ողքեորվում, համ པարսկական։ Մարդ ով ինչ որ, ըը օգնության հույս ունի, դա կոչվում է այսպես wishful thinking, հա, ցանկ մտածողություն, ոնց որ ցանկության մասին, երբ որ դու մտածում ես այն, ինչ ցանկանում ես։ Եթե մարդ մտածում է, որ ինքը պետք է իրեն գանոկնեն, ի՞նչ կապ ունի ովքեր ու են գալու օգնել, թե մարդ չի մտածում, որ ինքը պետք է такис դուրս գա։ Այնքան վախենալու այդ միտքը, որ ինքը պետք է միայնակ такис դուրս գա, ցանկացած ուղղությունից եկած ծաչիկին, անգամ Թուրքիայից հա կարող է հավատալ։ Հա, կարող է հավատալ։ Մանավանդ որ ասենք այս դեպք եղել է, էլի որ Թուրքիայով գոնը, բարենային անվտանգությունը մեր մի քիչ թեթեվացավ 92-ի 3 թվականին Թուրքիայով արևմտյան ասենք ծորեն եկավ հասավ։ Ահա։ Թուրքիան ստիպեցին, իհարկե։ Դե հայ բնականաբար։ Դնա, հիմա մարտից կան դա հիշելով կմտածեն Թուրքիան մենք կարող ենք նույնիսկ ռազմական օգնություն, եթե չանի, ասենք ուրիշ օգնություն անի։ Այդ տեսեք, ասենք Թուրքիան Բաքվի հետ տարակարծիքա, ինքը ուզում է մեր հետ աղբերություն անի, Բաքուն ախանգարում, այն մանկամտեր մի մարտիկ, ովքեր որ կարծում են, որ իրանք իրեն զինված ուժերը ինտեգրում են, բայց իրանց արտաքին քաղաքականությունը ինտեգրված չի։ Ես չգիտեմ, ուսերս ինչքան բարձրացնեմ, էլի ասենք։ Ինչքան օխոս ինտրանին հասնի։ Հիմա գանք ձկելուն։ Եрте այդտիպի մարտիկ, որոնք որ օկնությունների հույսով են։ Ահա։ Թե տառածքային, ասենք, ուժերում մենք սնագատի ունամ աշխարազորում կամ տեղական կառավարման ինքնակառավարման մարմիններում եւ եթե իրանք ազդեցիկ լինեն, մենք ընդհանրապես չենք ձգքին։ Ինչի եմ ասում, բանա, տարածքային կառավարման մարմիններ էլի։ ու իրancs յենթակա տարածքային պաշտպանության ուժերը աշխարազորը, որով հետեւ ուկրաինայինն էայ Բանակը ապշեցուցիչ հարված կերավ ռուսներից, չէին սпасում ոչ մի ձևով, դեռ չի խաղում նույնիսկ ուժը։ Ահա։ Եվ ուկրաինական բանակը թողեց փախավ։ Ուղագի հերացավ մարտի դաշտից։ Ոնց որ Լիբանանի բանակը հերացավ Իսրայելի մարտի դաշտից։ Եվ մնացին տարածքային պաշտպանության Այսք, ուժերը։ Այսքան եթե իրանք ազդեցիկ լինեն, մենք կձգենք, ոչ թե չենք ձգքի եթե ազդեցիկ n of ապրողները հա հասկացա լավ ուրսերով հիմա հասկացա ոչ թե հողի վրա ապրող ու աշխատող ու ստիպող որ մյուսները աշխատեն թող ընեն չգիտեմ 18 ամսեկան հղյութան ծնփոր ասենք մարսպետներ եւ իրենց <th> բալությունից ասենք ստիպեն որ մյուսները աշխատեն Ա ես իրանց ցավը տանեմ այդ վաղտ կասեմ ու կասեմ այն հղի տղամարդ, որ ասում եմ, ես չի վերաբերվում, ես դեր ցավը տանեմ, թող ձեր por-ը աճի։ Ահա։ Բայց բանը, եթե այդ մարդը հողի վրա է, եթե ինքը գիտակցում է, որ թուրքի դրոշը այնտեղ, որ բանը, խոսքի տեղյուղի Երևումա, դա ուղակի նշան չի, դա նշանն է նրա մասին, որ ասենք այնտեղից միջև գյուղ կարումա, ասենք դիպուկա արը չէ ուղարկի գնդաճրորդը կրակի եւ այդ կրակը կարող օրերից մի օր լինի ը ուզում եմ ասեմ եթե դե այդ հույսերով է կապչուն իրանք ո՞ն վրա են հույս դնում և մեր բանը սրտի վարչապետի վրա որ ինքը բանակը ուղարկի ը Ֆրանսիայի վրա որը որ, որ ասենք մեր սրտի ፕրեզիդենտն է թե դե ասենք բանը խոմենեի վրա որը որ, որ մեր սրտի հոգևոր առաջնորդն է թե դե աստծու վրա ասենք բանը միշտորթավորված գարեգին ասենք երկրորդով ፓստորեն գարեգին երկրորդին թե դե ռուսաստանի սփյուռքա հայերի վրա որոնք ասենք բնականակը հաղթարեն, բանը վրացական սահմանո եւ սենց կարմիր չէ սպիտակ զիերով եւ կգան սենց հորդաները հայերից ասենք կրասնադարից եւ ստավրոպոլից կլցվեն ասենք հայաստան այ այս հույսերով աբրողները եթե իրենք իշխում են տարածքային ինքնակառավարման մարմիններում մենք անթարապես շանս ճունենք իսկ եթե մարտիկ այդ տարածքի տարածքային կառավարման մարմիններում սիրում են իրենց համագյուղացիների սիրում են իրենց համագյուղացիների փոճուր երիխաների եւ իրենց այդ փոճուր երիխաների կյանքը թող են գնա դում այդ դեպքում իրենք աշխատանք կանեն նախորդ նախապատրաստական աշխատանքներ կանեն, որը որ ընդհանրապես բանակցային սեղանում հարվածիտակ չդնի, ասենք մեր դիվանագիտական, ասենք կոբանների ներկայացուցիչներին։ Տարածքային պաշտպանության, ասենք հարցերալոցվում տարածքային, ասենք Կառավարման կոգմից։ Շատ մեծ դեր են խաղում։ Նայեք, Ուկրաինայում, եթե չլիներ Տերրաբարոնան, որը որ կենտրոնական յենթակայության տակ չի, այ են տարակվում եմ, ասենք, ինչքան հիշում եմ գուբերնատորներին։ Խարկովի գուբերնատորին, Սումի եւ այլն Խերսոնի։ Է ուրիշ տարածքային պաշտպանության օրինակ بերեմ Հզբոլան։ Ինքը կրոնական կառույց է շիաներից, շ, բայց շիա, բայց իննայ ռազմական կառույց է, նախավարով չէ։ Այո, ինքը ռազմականացված թև ունի, բայց ինքը տարածքային, ասենք, շիա ա, շիա մահմեդականների, ոնց որ ասած, կազմակերպություննա, որը որ բանա կողվեց եւ զարգացավ քաղաքացիական պատերազմի արձոնքում եւ իրենց ուժեղանալը դարავ, ասենք, Լիբանանի այս մոտավորապես 40 տարի, 40 տարուց ավել ա, համեմատաբար ը ազատ ապրել, ասենք, եւ չմտածել իսրայելի այ այդ վտանգների մասին, էլ իսրայելից եկող։ Հիմա նայեք, որpիսի այ այդ բանը կոդր է, ին իսրայելին չի անում։ Ինքը խոցում է Բեյրուտում եղած որոշ բնակելի շենքեր, կադրեր կան, որտեղ տասնականի հարգանի շենքեր ա տապալում։ Ինչի՞ համար որ հույս մի դրեք ձեր տարածքային պաշտպանության վրա, կապ չունի, որ ինքը կրոնական է, ինքը կենտրոնացած է եւ այլն, ինքը փաստացի տարածքային պաշտպանություն։ Այսքան է պեջերների տراكացնելը բանը, նույնպես էս էս գծի մեջ չէր, որ ցույց են տալիս, որ Հեզբոլլահը մենակ դա չէ իրարք, նայ վհрам կազմը, ասենք շարքից հանել, բան ինքը սպեցուակտերի նեցյան, այո։ Բանը, շատ լույս։ Դուզո մաթամ դրա ամբողջ նպատակը Հեզբոլլահին վարկազա կենան նախեվ արել ու այո բարգա զարգել իր խոցելով իր հրամանատարական կազմը Լիբանանի բնակչությանը ասել որ էս սրանք պետի պաշտպանային հարաֆային Լիբանանը ու բնակիչը Բեյրուտի տեսնում էս շենքը բլվավ ուրեմն այնտեղ Հզբուլայ ոչ մի բան չկա բայց շենքը բլվավ Մահանայը ասենք, որ այդ երևի երկու հոգի հզբուլայից մարդ կարabrող, մեկը մեկի շոֆերներ, մեկն էլ մեկի քարտուղարույն երևի, հա, այդ մահանայով ինքը դա տեսնում, հա, բայց որ իսրայելական բանակա, տարածքային պաշտպանության ինժեներական կառույցներով, գմբեթներով, բանա ապահովված, ասենք, ստորգետնյա քարակակետերով ապահովված հարավային լիբանանը չի կարում գրավի առ այսօր արդա ինչքան վախտա մտել է ինչքան է մտել 2 կիլոմետր 3 բայց ասենք այդ որքան ես տեղեկացված եմ տեղ տեղ միչեվ 18 20 գից կա տեղ տեղ իսկ այնտեղ որտեղ այդքան ասենք հարցակման լուրջ սпасելիքներ չկա մինիմում 5-6 գից այհետո աշխանակ ու դա պահում ա ոչ թե լիբանանի բանակ այլ տարածքային ապաշտպանության ուժերը։ Կապ չունի իրանք ոնց են կոչվում։ Շատ ցխալա դիտարկել, որ Հզբուլան ինքնուրույն կառույց է, ինքը Իրանի պրոքսիա, դե լավ էլի։ Հոյերը խաչեք, հայր ջան, մի քիչ տրեզվի նայեք։ Որպիսի իզրայելի, ասենք, press-ից ծընի Լիբանանը։ Ինքը ասելա, որ ես ես կառույցի հետ կապ չունեմ։ Այս դուք ոնց է կապչունի, եթե ասենք, եթե ինքը իր տարածքում է, իր քաղաքացիներն են այնտեղ, մինիմում կարա անznագիր չտա ու ասենք այդ անznագրով մարդիկ եվրոպաներ չէտան, եսիմ որտեղ չէտան, չէ? Մինիմում կարա անznագիր չտա, ասի դուք առանձին կառույց եք, դուք մեր պետականությանը դեմ եք։ Ոչ, ուղղակի իրancs մեջ եղել է պայմանավորվածություն, որ իսրայելի հետ այդ բանակցային եսիմինչ ընդհացքին որբիսի չխանգարի, եկեք դուք բան եղեք վրոժ դուք բան եք էլի արած ռազմական պարտիզան եք եսիմ ի՞նչ եք բայց իրականում դա տարածքային պաշտպանությունն է որը իր կամքը դրսևորեց բանի ժամանակ 82 թվականին 82-3 թվականին երբ որ հարաբային Լիբանանից, ասենք, բթում հանում էին, ասենք, իսրայելական զորքերին, եւ իսրայելական զորքերը łęքեց եւ հերացավ ընդեղից գնդապետ Սադադ, կարծեմ, իր խմբավորումը, որը իսրայելին էր ծառայում, թողելով բախտի քմաաճույկին, եւ ասենք, այդ այդեղ տոբանը վերահսկողությունը վերականգնեց Լիբանանի պետությունը, Լիբանանը։ Այդ ժամանակվանից, ուրեմն, տարածքային պաշտպանությանը Ա, այդ շիա մուսուլմանների կազմակերպության հանձնված հարաֆային լիբանանի ապաշխանությունը։ Ահա։ Եվ այդ հարաֆային լիբանանի ապաշխանությունը այնքան հզոր է, ինքննա ապաշխանությունը նորից եմ ասում, բանակը չէ, որ 2006 թվականին Իսրայելական բանակի զրահատեխնիկայի, ասենք, Պարկը ամենամեծ կորուստն ա կրել 73 թվականից էսկոմ։ 60 տանկ կարծեմ խոցվեց, ինչքան հիշում եմ, 60 տանկ։ Ճիշտա որոշը վերականգնվելու ընդհանուր եւ այլն որոշները ոչ։ Կներես էլ Իլիան ջան, միտքը շառնակեմ, տարածքային պաշտպանությունը թույլա տալի պետության ը բաննա ասենք դիվանագիտական բանախոսներին պետք է ղացվա ասեն այտի մենք չենք այտի մարտիկ իրանց ինքնապաշտպանությունով են զբաղվում եւ պետք է ասեն հայտի մենք ենք եւ պետք է ասեն ոչ ես հիշում եմ սրանից մի քանի տարի առաջ զեվական իրար հետ խնդիր ունեցա լիբանանի բանակը եւ հզբուլան ինչի՞ արമേմ ասում զեվական որովհետեւ ասենք ո բախվեցին իրար հետ մոտոռապես 700 հոգի մարդ բոլորը զինված եւ ոչ մեկ չսպանվեց ըտենս լինում, ها 700 հոգի իրար ծեց են, կարատե, մարատե, կունգ-ֆու, սախ իպմանեին անում, եսիմինջեին անում, մեկը չանեց կալաշնիկը կրակեց ծեցվելու պահին անգամ դա նշանակում աս սցենար էր, որը որ բաներ արվում իսրայելի եւ արևմտքի համար էր այդ խաղը, որ լիբանանը ասենք բանի բանակցան սեղանին կարծեմ գեներալ այո վեր անոնը ինքն էլ ղազնտ է այդ ժամանակ որ ինքը ասեր որ տեսեք բանա ես բանա չեմ դիրապետում էլի ասենք այս ուժերին այս ուժերը նույնիսկ ու մեր բանակի հետ ընդհարվում են դա սա խաղեր է ոնց որ Թուրքիան հիմա խաղ է անում որ ինքը Իսրայելի վրա մոտ հատաբտալի որ բանա հզբուլային եւ բանա հարաֆային լիբանան մտնել ես հեսա զորգեր կմացնեմ լավ ենք հիշում Թուրքիան ո՞վ է Թուրքիան որպիսի լեգիտիմացնի սիաները լավ է հասկանում են էս ամենը իչ այսինքն հավայտ էլ meyen հայերով ենք հասկանում որ Թուրքիան իր պրոքսի ուժին Համասին որը բացարձակ Իրանի հետ կապ չունի ուղղակի Իրանը իրանց ասում է աբրեկ տղեկ աբրեկ պաշտպանեք արաբների ուրիշ ոչինչ բան չի արել Համասը որը որ Էրդոհանի անմիջական յենթակայության Ֆիդանի յենթակայության տակ եղած զորքեր էր լեգիտիմացրեց արաբների ցեղասպանությունը անցած տարի օկտեմբերի 7-ին սպանելով հազարից ավել խաղաղ բնակիչ Իրանք այ այդ գործողությունով Էրդոհանի եւ Բենյամին Նեթանյահուի գախնի պայմանավորվածությանը, ասենք համապատասխան, բերեցին դրան, որ ասենք Իսրայելը կարա հիմա արաբների գենոցիդ անի ու արեց։ Ու ասում են, ասենք տարբեր թվալներով 40-ից 70.000 մարդա կոտորել խաղաղ բնակիչ Գազայում։ Այսինքն աս ձեր քարտիկի Համասի Այս ինյալները այս դեպքում Recep Tayyip Erdoğan-ի համար պարզապես այդ ռուսի ասած բալեզնի իդիոթ է։ Հա, 100%։ Իրանը իհարկե չեն գիտակցում, որ իրանք դրա համար են անում։ Իսկ հիշում եք Նավի Մարկարա այդ կապիկությունը։ Հա, իհարկե։ Իսկ Որթովիներ հիշում եք։ 2009 թե 10 թվականին արաբական հեղափոխությունների իվդրուկ, արաբների գլխավոր աջբան, բանա կանդիդատ Քալիֆայության կанդիդատ Էրդոհանը հելավ մաթ թապ տվեց, ասած, «Ես ազսած, ես սենս կանեմ, ինձ կանեմ, թե ռազմական նախագծերը նույնը մնացին, թե խմելու ջուրը էլի Թուրքիայից էր գալի, թե նավթն ու գազը էլի Թուրքիայով էր գալի»։ Կարճ ասած, դա կապիկություններ, դա մեզ մոլորեցնելու աշխարհին ու հատկապես արաբներին մոլորեցնելու համար էր։ Հիմա նույնը ինքը ասում է, որ ես, բանա, Լիբանանցիներին պաշտպանելու համար, ինքը եթե մտավ այնտեղ, ինքը Հարաֆային Լիբանանը գործանելու է այդ ինքնապաշտպանության ուժերը։ Նույն ձևով ես օրինակ շատ կասկածում եմ, որ իմաստ ունի ինչ որ զինված ուժեր մցնել Հայաստանի հանրապետություն, եթե դու ունենաս կայացած ինքնապաշտպանության ուժեր, ասենք բանով՝ តաշի մարզում Գեղարքունիքի մարզում եւ այտենց ամբողջ սահմաներով մենակ բանը բաքվի հանրապետության հետ չէ այլ նաեւ ոսմանների հետ ինչի՞ չէ նաեւ վրաստանի հետ սահմանում որովհետեւ պետք չի մոռանալ որ ս վրաստանով թուրքերը կարան ներխուժեն հայաստանի տարած ամենակիչը նոեմբերյանի հատվածում իրանք 5 կիլոմետր իրանք ոստերը վրաստանի տարածքում են դրել փաստացի մեր ոստերի շրջանցող պոստեր ուներ դրաց վրաստանի այդ աղբերություն աղբերություն, բայց այդ եթ աղբերությունը եթե եթ աղբերություն, եթ հังարց ընդհատվի եւ վրացին ասի չէ իմ տարածքում ձորք չտանես, ինքը շատ հագիստ կարա նայ օկուպացնի վրաստանի որոշ հատվածներ, մանավանդ այն հատվածները, որտեղ թուրքեր են ապրում։ Կարճ ասած ինքնա ապաշպանվել ամեն գնով, քո միակ եղանակն ա, ասենք դրա համար տարածքային առավարման մարմինները չպտի լսեն ոչ մեկին եւ իրենց բնակիչներին ասենք պատրաստ են։ Պատրաստ են, ասենք, բանա ռմբապաստարաններով ապահով են դերի բնակիչներին, որ եթե ասենք կոնֆլիկտը մի քանի ժամ անոց է, որ չխոչոցվեն մարդիկ ճանապարհներին, որովհետեւ ևակուացիայի ժամանակ մեծ քաղաքացիականների կորուստների շանս ես ունեն։ Շատ մեծ ասենք ջերմուկից evacuation այն սնարադները որ եթե լճի մեջ չեն գնային այլ են գնային կողքը լճի և այդ 40-ը այն մեծ դրամաչափ տնդանոտը որ իրանք խփում էին, այդ 40-ը, բանա, ասկոլկեքով բեկորներով որ փրտեր, հսկայական քանակ մենք զող էին կունենալու։ Կարճ ասած, կարճաժամկետ բախումների դեպքում պետք ունենաս ռմբապաստարաններ։ Հետո պետք ունենաս մշակված պլաններ ոչ թե թղթի վրա, այլ մշակված նայվ գործողություններով evacuation-ի պլաններ, պուճուր երեխաների Եվ տարիքով մարդկանց տարիքով նկատում եմ, ասենք 60-ից կամ 70-ից հետո իրանք որոշեն։ Այս առողջական վիճակի, այո, մնացածը պիտի լծվեն ինքնապաշտպանության, գործողությունների մեջ եւ դա մեզ թույլ կտա, թե իրանք լեռնային հրաձիկներին կանգնանցնեն, այն որ Շուշին վերցրել են։ Էս որ լեռնային հրաձիկ, հրաձիկը ասում եմ, ասենք 10-տարիներ, Թուրքին գոնե նայեք որ արա։ Երեւի թուրքը ինձ լսես դուք չե հայր ջան։ Թուրքը ինձ լսեց։ Լեռնային հրաձիկներն են շուշին վեգալը։ Լեռնային հրաձիկներն են ասենք վերցրել բադրուտը։ Հա, ի՞նչ եմ ուզում ասեմ։ Այդ լեռնային հրաձիկերին էլ կկանգնասնի տեղի բնակիչը, որտեւ ինքը տարածքին ծանոթ է։ Ինքը գիտի որտեղ ոնց է, որտեղ քարաթափի վտանգ կա եւ մի հատ գմփոցով ինքը խոսքի է քարաթափով, կարami 30-40 հինգ հարյուրյոկի քարաթափության տակ թուրք թաղի։ Ուզում եմ ասեմ, տարածքային պաշտպանությունը, տարածքային ինքնակառավարման մարմինների եւ ինչի՞ չէ, նայ վախարարի, որը դա, ասենք, պիտի օժանդակի իրանց կարևորագույն գործերի մեջอ่ะ մտննում և այս վտանգները որ ազանգում է մեր երկրի վարչապետը որ անմիջապես դրանից հետո կարող լինի եւ արտգործ նախարարը արդեն մի քանի ամիս է ահազանգում են դա բան չի էլի ասենք արևմտքին լսացնել դա մեզ են ասում դա մեզ են ասում որ պարապեկ զինweg եթե ասենք ֆինանսական հնարավորություններ ունեք, ձերկ берեք, ասենք օրինական զենքեր, եթե չունեք, ասենք համապատասխան մի երկու հատ զորամաս գնացեք, քացով դուրս բացեք, ասեք, այս ին վրա գրած զենքը ուրա մի հատ տվեք, մի հատ մաքրեմ, քելքի বেরեմ, որ բախման ժամանակ վազելով գամ, ես զենքը վեկալեմ ու ինքը աշխատելու ունակ լինի։ Հա, ահ մի բան էլ ասեմ, ուրեմն լավ ցուցիչ կլինի Թուրքերի աշնան վերջ ծմերվ ASCII կամ հնարավորա ծմերվա մեջտեղ դա ծրտիցա կախված հողը պետի սարի որ ինքը ակտիվ գործողությունների մեջ նայev կարնա տեխնիկա օգտագործի լավ ցուցիչ կլինի դրա համար որ կոպ 20-ը 29 29-ի ժամանակ հա ը պրովոկացիաներ լինեն առաջնագծում եւ թուրքը ասի որ տեսեք հայերը պրովոկացիաներ են անում դա մենք չենք չէ չէ դա հայերն են մեզ ինչի՞ս ապետ մենք միջազգային ֆորում ենք անում դա հայերն են անում որ ուզում են ասեն դա իսպահին ճարտարապետական հրաման է տված որ մենք սպասում ենք ռևանշիստական պրովոկացիաների քիվ 1-ի տված բանակում եւ ինքը ասենք այդ պրովոկացիաները անելով մեզ դրա մեջ կմեղադրի եւ ա, դա ոնց որ ասած կը լեգիտիմացնի պայմանական իր խոժանների վրա հակահարվածը որոնք որ կոպ 29-ը ուզում էին ասենք փչացնել դա կլինի լավ ծուցիջ շատ լավ ցավոք ծրտի մեր ժամանակը սպառվեց մենք հարգելի ռադիոսոխներ եւ ռադիոդիտողներ ինչպես տեսնում եք պատերազմից 4 տարի անց մենք դեռ խոսում ենք բունկերների հա թաքստոցների անվտանգության մասին այսինքն մենք մեր ամենապարզ տնային աշխատանքը դեռ չենք իրականացել մարգավը իրականացրել է մարգավ դե ես խոսում եմ համանդանոր հա տեղտեղ իհարկե իրականացրել ենք ցած նորակալություն Ես մեր բոլոր ռադիոցուցմերին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք Գորցարար Ալի, հ տավարում աշխատում էր Լիանա Խաչատրյանը երկրորդ խոսափողի մոտ բնականաբար, քանի որ առաջին խոսափողը Ումա Հիմնադիր հաղորդման հեղինակ Ուվա Վարդանովին էր, շնորհակալություն։ Պեսցում։